Առջևում մեզ սպասվում են մեծ իրադարձություններ։ Առջևում TRIP նախագծի իրագործումն է, որով կվերաբացվի Մեղրիով անցնող երկաթուղին եւ TRIP նախագիծը կսկսի գործել Հայաստանի տարածքային ամբողջականության, իրավազորության, սահմանների անխախտելիության սկզբունքի հիման վրա։ Բոլոր նրանք, բոլոր նրանք, ովքեր մեզ մեղադրում էին միջանցքներ տալու, միջանցքներ խոստացած լինելու, Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ իրավազորությունը նսեմացնելու մեջ, նրանք կանգնած են ֆիասկոյի առաջ։ TRIP նախագիծը Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության եւ ապաշրջափակման ամենաուժեղ խորհրդանիշն է եւ Հայաստանի տնտեսական զարգացման ամենախոստումնալից նախագիծը։ Բայց եւ հիմա շատ կարեւոր է, թե այս ամեն ինչին ինչպես է արձագանքում Սյունիքի մարզը։ Սյունիքի մարզում եւ Մեղրիում անշարժ գույքի եւ հողի գները աճում են, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ Հայաստանի Հանրապետությունը, Սյունիքը եւ Մեղրին դառնում է խաղաղության խաչմերուկ։ Բաժանորդագրվեք Արմպուլս AM-ի սոցիալական ցանցերում։